Եթերում լուրերի ժամն է, բարի երեկո։ Եվ այսպես վարչապետը փետրվարի 4-ին Աբու Դաբիում կմասնակցի Շեյխ Զայեդ հիմնադրամի մարդկային եղբայրության համար 2026 թվականի մրցանակաբաշխությանը։ Տեղեկությունը հաստատել է վարչապետի մամուլի քարտուղարը։ Հիշեցնեմ, Նիկոլ Փաշինյանն արժանացել է մարդկային եղբայրության Զայեդ մրցանակի։ Պաշտոնական այցով Հայաստանում է Հնդկաստանի զինված ուժերի պաշտպանության շտաբի պետ գեներալ Անիլ Չաուհանի գլխավորած պատվիրակությունը։ Պաշտպանության նախարարության վարչական համալիրում տեղի է ունեցել դիմավորման հանդիսավոր արարողությունը պատվո պահակախմբի եւ զինվորական նվագախմբի մասնակցությամբ։ Այս մասին հայտնում են Պաշտպանության նախարարությունից, հավելելով, որ հնչել են Հայաստանի եւ Հնդկաստանի պետական օրհներգերը։ Փետրվարի 2-ին Պաշտպանության նախարարության վարչական համալիրում տեղի է ունեցել պաշտոնական այցով Հայաստան ժամանած Հնդկաստանի զինված ուժերի պաշտպանության շտաբի պետ գեներալ Անիլ Չաուհանի դիմավորման հանդիսավոր արարողությունը պատվո պահակախմբի եւ զինվորական նվագախմբի մասնակցությամբ։ Հնչել են Հայաստանի եւ Հնդկաստանի պետական օրհներգերը։ Հնդկաստանի զինված ուժերի պաշտպանության շտաբի պետ գեներալ Անիլ Չաուհանին ընդունել է Հայաստանի պաշտպանության նախարարը։ Հանդիպմանը մասնակցել է նաև Հայաստանում Հնդկաստանի արտակարգ եւ լիազոր դեսպանը։ Նախարար Պապիկյանը բարձր է գնահատել պաշտպանության բնագավառում Հայաստան-Հնդկաստան գործակցության մակարդակը, կարևորելով փոխգործակցության ծրագրերի կանոնավոր իրականացումը։ Գեներալ Չաուհանը հայտնել է Հնդկաստանի զինված ուժերի պատրաստակամությունը շարունակելու գործակցության զարգացումն առկա ուղղություններով եւ նախաձեռնելու փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող նոր ուղղություններ։ Հանդիպման ընթացքում քննարկվել են նաև տարածաշրջանային ու միջազգային անվտանգության առնչվող հարցեր։ Ավելի ուշ Հնդկաստանի զինված ուժերի պաշտպանության շտաբի պետի հետ առանձնազրույց է ունեցել պաշտպանության նախարարի առաջին տեղակալ գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Էդվարդ Դասերյանը։ Ազգային ժողովի նախագահը հանդիպել է Հունգարիայի ազգային ժողովի նախագահի տեղակալ Իշտվան Յակաբի հետ։ Շնորհակալություն հայտնելով Հայաստան կատարած այցի համար Ալեն Սիմոնյանը բարձր է գնահատել նման այցերի կարևորությունը Հայաստան-Հունգարիա հարաբերությունների զարգացման տեսանկյունից։ Իշտվան Յակաբն իր հերթին շնորհակալություն է հայտնել ջերմ ընդունելության համար, նշելով, որ կա երկկողմ հարաբերությունները զարգացնելու մեծ ներուժ։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների, Հայաստանի եւ Ադրբեջանի խաղաղության նաև միջխորհրդարանական կապերի ակտիվացման շուրջ։ Շարունակենք Երևանի ընդհանուր իրավասության քաղաքացիական դատարանը մերժել է Ղարաբաղի 5-րդ նախագահ Սամվել Շահրամանյանի հայցն ընդդեմ կրթության նախարարության եւ Հայաստանի պատմության 9-րդ դասարանի գրքի հեղինակ Նժդե Հովսեփյանի։ Փաստաբան Ռոման Երիցյանը Շահրամանյանի անունից դիմել էր դատարան ընդդեմ 9-րդ դասարանի Հայաստանի պատմություն դասագրքի հեղինակների նախարարության եւ պատասխանատու այլ անձանց պահանջելով հերքել նախագահի վերաբերյալ գրքում տեղ գտած տեղեկությունները։ Մասնավորապես
պատմության 9-րդ դասարանի դասագրքում Լեռնային Ղարաբաղի հայաթափման վերաբերյալ գլխում նշվում է, թե Սամվել Շահրամանյանը ստորագրել է լուծարման փաստաթուղթ։ Միևնույն ժամանակ միջնորդություն է ներկայացվել, որով Շահրամանյանի ներկայացուցիչը խնդրել է արգելել դասագրքի համապատասխան ենթավերնագրի ուսուցումը դպրոցներում մինչև գործով դատական ակտն ուժի մեջ մտնելու պահը։ Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի պաշտոնյաները մեղադրվում են կաշառք ստանալու համար։ Հակակոռուպցիոն կոմիտեի միջոցառումների արդյունքում հիմնավորվել է, որ վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմի առանձին պաշտոնատար անձինք ծառայողական լիազորություններն օգտագործելով մի շարք քաղաքացիների օգտին ապօրինի անգործության դիմաց կաշառք են ստացել։ Մասնավորապես նրանցից մեկը նախապես տեղյակ լինելով քաղաքացու կողմից առանց թույլտվության ապօրինի շինաշխատանքների մասին 2025 թվականի նոյեմբերին պահանջել է 200,000 դրամ կաշառք, մինչև 2.5 միլիոն դրամի տուգանք առաջացնող իրավախախտումը չարձանագրելու համար։ Մյուս պաշտոնատար անձը ևս տեղյակ լինելով այդ շինաշխատանքների մասին խախտումը չարձանագրելու նպատակով պահանջել ու ստացել է կաշառք։ Բոլորին մեղադրանքներ են ներկայացվել, պաշտոնատար անձանցից մեկի նկատմամբ խափանման միջոց է կիրառվել կալանքը։ Նախաքննությունն ավարտվել է եւ վարույթի նյութերը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել են հսկող դատախազին, այն հաստատելու եւ դատարան ուղարկելու միջնորդությամբ։ Մարդու իրավունքների պաշտպանի հանձնարարությամբ աշխատակազմը հունվարի 29-ին եւ 30-ին այցելել է Արմավիրի եւ Գորիսի քրեակատարողական հիմնարկներ։ Ազատությունից զրկված անձանց հետ տեղի են ունեցել առանձնազրույցներ, ուսումնասիրվել են նրանց իրավունքների ապահովման վիճակը, անհրաժեշտ փաստաթղթերն ու պահպան պայմանները։ Ազատությունից զրկված անձանց բարձրացրած հարցերը քննարկվել են քրեակատարողական հիմնարկների վարչակազմերի հետ։ Արդյունքները կամփոփվեն եւ արձանագրված խնդիրների կապակցությամբ անհրաժեշտ պարզաբանումներ կպահանջվեն իրավասու մարմիններից։ Պաշտպանի եւ աշխատակազմի այցերը քրեակատարողական հիմնարկներ շարունակական են, նշված է հաղորդագրությունում։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարը մասնակցել է Արենի համայնքի Ելփին բնակավայրի նորակառույց մանկապարտեզի բացման արարողությանը։ Բնակավայրը երբևէ մանկապարտեզ չի ունեցել, բայց այսօր 60 երեխայի համար նախատեսված մանկապարտեզը դռներն է բացել երեխաների համար։ Մանկապարտեզը կառուցվել է սուբվենցիոն ծրագրով, կառավարություն, համայնք 80-20% համաֆինանսավորմամբ, ընդհանուր 336 միլիոն դրամ արժեքով։ Այժմ առաջարկում եմ ծանոթանալ աշխարհում կատարվող իրադարձություններին։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Վաշինգտոնը բանակցություններ է վարում Հավանայի ղեկավարության հետ գործարք կնքելու համար։ Դա տեղի է ունեցել մի քանի օր անց այն բանից հետո, երբ Թրամփը Կուբայի տուժած տնտեսությանը սպառնացել է նավթային շրջափակմամբ։ Հինգշաբթի ԱՄՆ նախագահը ստորագրել է հրաման, որով սպառնում է լրացուցիչ մաքսատուրքեր սահմանել Կուբային նավթ վաճառող երկրների նկատմամբ։ Մեքսիկայի նախագահ Կլաուդիա Շեյնբաումը կիրակի հայտնել է, որ իր վարչակազմը նախատեսում է մարդասիրական օգնություն ուղարկել Կուբա, այդ թվում պարեն եւ այլ ապրանքներ, միաժամանակ շարունակել աշխատանքը կղզի նավթի մատակարարումների հարցը դիվանագիտական ճանապարհով լուծելու ուղղությամբ։ Իր հերթին Կուբայի կառավարությունը մեղադրել է Թրամփին երկիրը տնտեսապես խեղդելու ձգտման համար, որտեղ էլեկտրաէներգիայի ամենօրյա անջատումները սրվում են, իսկ բենզալցակայաններում հերթերը երկարում։
Տարածաշրջանային երկրների հետ դիվանագիտական խորհրդակցությունների շրջանակներում Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին հեռախոսազրույցներ է ունեցել Եգիպտոսի, Սաուդյան Արաբիայի և Թուրքիայի արտաքին գործերի նախարարների հետ։ Քննարկումները կենտրոնացել են տարածաշրջանում և դրանից դուրս տեղի ունեցող զարգացումների վրա։ Իրանի դիվանագիտական ջանքերի շրջանակներում վերջին շաբաթներին Արաղչին շփումներ է պահպանել տարածաշրջանային գործընկերների հետ, մասնավորապես տարածաշրջանային զարգացումների և Իրանի դեմ ԱՄՆ-ի սպառնալիքների վերաբերյալ կարծիքներ փոխանակելու նպատակով։ Փետրվարի 1-ին Իսլամական հեղափոխության առաջնորդ Այաթոլլահ Ալի Խամենեին զգուշացրել էր, որ Միացյալ Նահանգների ձեռնարկած ցանկացած նոր պատերազմ կվերածվի տարածաշրջանային հակամարտության։ Իրանի նախագահ Մազուդ Փեզեշքյանի հանձնարարականով հրապարակվել է Իսլամական Հանրապետությունում վերջերս տեղի ունեցած բողոքի ցույցերի և անկարգությունների ժամանակ զոհված և ինքնությունը պարզ դարձած 2986 անձանց անունները։ Այս մասին հայտարարել է Իրանի նախագահի գրասենյակը։ Նշվում է նաև, որ վերջին միջադեպերի զոհերի ընդհանուր թիվը, ինչպես նախկինում հաղորդվել էր, 3117-ն է, սակայն 131 անձի ինքնությունը դեռևս չի պարզվել։ Բողոքի ցույցերը Իրանում սկսվել էին 2025 թվականի դեկտեմբերի վերջին իրանական ռիալի կտրուկ արժեզրկման և հիպերինֆլյացիայի պատճառով։ Իրանական կողմը ցույցեր հրահրելու համար մեղադրում է ԱՄՆ-ին և Իսրայելին։ Չինաստանը վճռական բողոք է հայտնում վերջին ժամանակներս ԱՄՆ մուտք գործելիս չինական ընկերությունների աշխատակիցների անհիմն ձերբակալությունների և հարցաքննությունների պատճառով։ Այս մասին այսօր հայտարարել է Չինաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Լին Ցզյանը։ Դիվանագետի խոսքով վերջին ժամանակներս ԱՄՆ-ի իրավապահ մարմինները բազմիցս իրականացրել են չինական ընկերությունների աշխատակիցների երկարատև և անհիմն հարցաքննություններ, ձերբակալություններ և արտաքսումներ։ Լին Ցզյանը նշել է, որ ԱՄՆ-ի իրավապահ մարմինների մեթոդները դաժան են, լրջորեն խախտում են Չինաստանի քաղաքացիների օրինական իրավունքները և շահերը, ինչպես նաև խաթարում երկու երկրների միջև բնականոն գործարար փոխանակումների և համագործակցության մթնոլորտը։ Լին Ցզյանը հայտարարել է, որ Չինաստանը կոչ է անում Միացյալ Նահանգներին դադարեցնել չինական ընկերությունների աշխատակիցների անհիմն հարցաքննությունները, ընդգծելով, որ Պեկինը կշարունակի վճռական և գործուն միջոցներ ձեռնարկել երկրի քաղաքացիների օրինական իրավունքներն ու շահերը պաշտպանելու համար։ Ռուսաստանը և Ուկրաինան նոր հարվածներ են փոխանակել։ Չերկասիի մարզում ռուսական անօդաչու թռչող սարքերի հարվածներից 4 մարդ վիրավորվել է, բռնկվել են հրդեհներ։ Տեղական իշխանությունները չեն հայտնել, թե կոնկրետ ինչ օբյեկտներ են հարվածի տակ հայտնվել։ Բացի այդ, Ռուսաստանը փետրվարի 1-ին անօդաչու թռչող սարքերով հարված է հասցրել Ուկրաինայի Դնեպրոպետրովսկի մարզի Պավլոգրադի շրջանում գործող էներգետիկ ընկերության ծառայողական ավտոբուսին, որի հետևանքով առնվազն 12 մարդ զոհվել է, ևս 16-ը վիրավորվել։ Ուկրաինայի հանքագործների անկախ արհմիության ղեկավարը հայտնել է, որ հարձակմանը մասնակցել է ռուսական 4 շահեդ ԱԹՍ։ Իր հերթին ռուսական կողմը հայտնել է, որ Բելգորոդի մարզի Ստարի Օսկոլ քաղաքում գիշերը ուկրաինական կողմը հարվածել է մասնավոր տան, որտեղ հրդեհ է բռնկվել։ Տունը մասամբ փլուզվել է, հաղորդվում է 2 զոհի մասին։ Ըստ Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարության, հոբ համակարգերը խոցել են 31 ԱԹՍ, որոնցից 22-ը Բելգորոդի մարզի երկնքում։ Ավստրալիայի թագավորական ռազմաօդային ուժերը Նևադայի Նելիս ռազմաօդային բազայում տեղակայել են ինքնաթիռներ, ինչպես նաև մոտ 227 օդաչու մասնակցելու աշխարհի ամենաառաջադեմ օդային մարտական ուսուցման 2 վարժանքներին։ Այս մասին հաղորդում է Ավստրալիայի պաշտպանության նախարարությունը։ 2026 թվականի փետրվարի 2-ից Կարմիր դրոշ Նելիս և Բամբուկե արծիվ վարժանքները կմիավորեն Ավստրալիայի, ԱՄՆ-ի և Միացյալ Թագավորության օդաչուներին։ Երկու վարժանքներն էլ մոդելավորում են ժամանակակից սպառնալիքների լայն շրջանակ, ներառյալ օդային, ցամաքային և ծովային հնարավորությունները, ինչպես նաև տիեզերական և կիբերոլորտային սպառնալիքները։ Կարմիր դրոշ Նելիս և Բամբուկե արծիվ զորավարժությունները ԱՄՆ-ի և դաշնակիցների ռազմաօդային ուժերի միջև անցկացվող ամենամեծ համատեղ ռազմաօդային զորավարժություններն են, որոնք ուղղված են բարձր տեխնոլոգիական հակամարտություններին նախապատրաստվելուն։ Արմինե Գևորգյան, Update լրատվական։
Շարունակենք օդային ճանապարհով քաղաքացին Հայաստան է ներմուծել 845 գրամ կոկային տեսակի թմրամիջոց, պետեկամուտների կոմիտեի տեսանյութը։ Պետական եկամուտների կոմիտեն հավատարիմ մնալով պետության եւ հանրային շահերի պաշտպանության իր առաքելությանը շարունակում է հետևողական եւ անզիջում պայքար մղել Հայաստանի Հանրապետության պետական սահմանով թմրամիջոցների ապօրինի տեղափոխման դեպքերի բացահայտման ուղղությամբ։ Միջազգային գործընկերների հետ համագործակցության շրջանակում օրերս Հայաստանի Հանրապետության ՊԵԿ մաքսանենգության դեմ պայքարի վարչություն տվյալներ էին ստացվել, որ Հայաստանը ժամանել Նիդերլանդների թագավորության քաղաքացի ՌԴ-ն, ով հնարավոր է մաքսանենգ եղանակով իր հետ ներմուծել է թմրամիջոցներ։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ քաղաքացին նույն օրը Վիեննա-Երևան չվերթով ժամանել է Հայաստան ու հանգրվանել Երևան քաղաքի հյուրանոցներից մեկում։ Որոնողական աշխատանքների արդյունքում քաղաքացին հայտնաբերվել եւ հրավիրվել է մաքսային հսկողության գոտի, ուր ռենտգեն սկանավորման միջոցով ենթարկվել է անձնական մաքսային զննման։ Արդյունքում նրա որովայնի շրջանում նկատվել են կասկածելի օտար մարմիններ։ ՌԴ-ն տեղափոխվել է Արմենիա Հանրապետական բժշկական կենտրոն, որտեղ քաղաքացու մարմնից դուրս են բերվել կոկային տեսակի թմրամիջոցի պարունակությամբ ընդհանուր 845 գրամ քաշով 50 պատիճ։ Թմրամիջոցների մաքսանենգություն կատարած լինելու անմիջականորեն ծագած հիմնավոր կասկածի առկայության հիմքով նա ձերբակալվել է։ Պետական եկամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության, ազգային անվտանգության ծառայության, տնտեսական անվտանգության եւ կոռուպցիայի հակազդման գլխավոր վարչության աշխատակիցները համատեղ իրականացրել են օպերատիվ հետախուզական լայնածավալ միջոցառումներ։ Պարզվել է թմրամիջոցների Հայաստանի Հանրապետության ներկրումը եւ հանրապետության տարածքում դրանց հետագա իրացում կազմակերպած հնարավոր անձանց ինքնությունը։ Վերահսկելի մատակարարում եւ գնում օպերատիվ հետախուզական միջոցառման շրջանակում Երևանի հասցեներից մեկում թմրամիջոցների մաքսանենգություն եւ իրացում կատարելու անմիջականորեն ծագած հիմնավոր կասկածի առկայության հիմքով ձերբակալվել եւ մաքսանենգության դեմ պայքարի վարչություն է տեղափոխվել եւս երկու քաղաքացի։ Ձերբակալված ՌԴ-ն, ԱՊ-ն եւ ՍՄ-ն ներկայացվել են Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների եւ մաքսանենգությունների քննության գլխավոր վարչություն, որտեղ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 393-րդ եւ 399-րդ հոդվածների հատկանիշներով նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում քաղաքացիները ձերբակալվել են։ Նրանց բնակության վայրերում իրականացվել են խուզարկություններ։ Ավտովթար Կոտայքի մարզում կեսգիշերին Երևան-Սևան ավտոճանապարհի Հրազդանի վարչական տարածքում բախվել են Նիսսանն ու Միցուբիշին։ Բախման հետևանքով մեքենաները դուրս են եկել երթևեկելի գոտուց եւ հայտնվել ձորակում։ Միցուբիշին էլ ընկել է Նիսսանի վրա։ Շամշյանի տեղեկացմամբ վթարի հետևանքով ըստ նախնական տեղեկությունների տուժածներ չկան։ Վարորդները ենթարկվել են սթափության փորձաքննության, եղել են սթափ։ Նախորդին էլ վթար է տեղի ունեցել Երևանում ժամը 20:30-ի սահմաններում Հերացի փողոցում բախվել են Մազդա, Նիսսան եւ Մերսեդես Մակտիշի մեքենաները։ Շամշյանի տեղեկություններով վթարի հետևանքով 2 մարդ տեղափոխվել է հիվանդանոց։ Armflix-ում անակնկալները շարունակվում են։ Այսօրվանից հարթակի բաժանորդները կարող են դիտել վերջին վկան բազմասերիանոց ֆիլմը։ Մանրամասները տեսանյութում։ Պրեմիերա Armflix կինոհարթակում։ Փետրվարի 2-ից հարթակի բաժանորդները կարող են դիտել անչափ զվարճալի, հետաքրքիր, հումորով հագեցած նոր ռոմանտիկ կինոկատակերգություն Վերջին վկան, որի յուրաքանչյուր դրվագը լեցուն է ծիծաղաշարժ ու զավեշտալի իրավիճակներով։ Դեսկ սիթքոմի հերոսների պրոֆեսիոնալ դերասանական խաղն ամեն րոպե ձեզ կվարակի բուռն ծիծաղով։ Օրեր առաջ կայացավ ֆիլմի կինոդիտումը։ Շատ հետաքրքիր նախագիծ է ու շատ ուրախ եմ, որ մասնակցություն ունեցա այս նախագծին։ Շնորհակալ եմ Անուշին Պետրոսյան, ով հրավիրեց ֆիլմում նկարահանվելու ու առաջի օրը չէ բնականաբար, բայց երկրորդ օրվանից դարձել ենք շատ ջերմ ընկերներ, որովհետև հրաշալի մարդ է Անուշը ու միտեղ եթե կա Անուշիկ Պետրոսյանը, բացառվում այդ պրոյեկտը հաջողություն չունենա։ Ֆիլմում յուրաքանչյուր էպիզոդ վերցված է իրականությունից, կա հումոր, կա ինչու՞ չէ նաև իրական պատմություններ, մի խոսքով վստահ եմ, որ հեռուստադիտողը սիրելու է ֆիլմը։ Ուզում ասել, որ շատ հետաքրքիր են անցել մեր նկարահանումները, բոլոր դերասանները տաղանդավոր, հումորով, լավ մարդիկ են եղել եւ այս նախագիծը կմնա իմ հիշողության մեջ որպես ամենատպավորիչներից մեկը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել US Armenia հեռուստաընկերության տնօրինությանը, վստահության եւ այս հրաշալի հնարավորության համար։ Այս անգամ կերպարս առանձնանում էր մյուս կերպարներիցս նրանով, որ ավելի վառ կերպար էր, ճիշտ է մի քիչ ցենզուրայից դուրս, բայց ամեն դեպքում հումորով ողողված, հուսամ որ կսիրեք այս կերպարը։ Մենք դարձանք ընտանիք եւ այդ ընտանիքը համալրվեց շատ նոր անդամներով
որոնք որ ինձ թվում է կմնան ամբողջ կյանքում ես հետ, որտեղ մենք իրականում սիրում ենք իրար, շատ հաճախ միջում ենք, կռվում, բայց նաև շատ սիրում իրար։ Շնորհակալ եմ բոլորին ու ուզում եմ, որ բոլոր դերասանները բեմ բարձրանան։ Համեցեք։ Հատուկ շնորհակալություն մեր դերասանական անձնակազմին կերտելու համար Անուշի հետ միասին այս գեղեցիկ հեռուստասերիալի ընդհանուր գույնը դուք կարող եք տեսնել, դա նորություն է դաշտում, հաստատ բոլորդ շատ կսիրեք։ Որպես հանդիսատես շատ տպավորված եմ, հիանալի էր, ստացված էր։ Բրավո Անուշ Պետրոսյանին, Արտյոմին Հարությունյան, նաև ողջ անձնակազմին, որովհետև իսկապես պրոֆեսիոնալներ էին եւ մի հիանալի կոլորիտ էր, որը այդ սերն ու ջերմությունը ամեն ինչ փոխանցվում էր։ Ամեն ինչ հրաշալի էր, բրավո ձեզ։ Ալեքսը տաղանդավոր կիբեր հաքեր է, որը համարվում է ոլորտի անգերազանցելի մասնագետ։ Նա ապրում է շքեղ կյանքով, նշանված է ու պատրաստվում է կյանքի կարևոր օրվան հարսանիքին։ Պատմությունը սկսվում է հարսանիքից 2 օր առաջ, երբ նա վերջին անգամ գործարք անելիս անսպասելի կալանավորվում է։ Եթե մեղքն ապացուցվի, նրան սպառնում է 14 տարվա ազատազրկում։ Փաստաբանն ասում է, որ ոստիկանությունն Ալեքսի դեմ ոչ մի ապացույց չունի բացառապես վկայի գրասենյակի մաքրուհու։ Եթե վկան չխոսի, Ալեքսն ազատ կարձակվի, իսկ վկային լռեցնելու մի տարբերակ կա։ Համաձայն Կալիֆոռնիայի օրենքի ամուսիններն իրար դեմ չեն կարող ցուցմունք տալ։ Դա է Ալեքսի ազատության գինը։ Սակայն այս ձևական ամուսնությունը դառնում է իրական մի փորձություն, հատկապես երբ նա չի հրաժարվում սիրելիից, Սոնայից, ու ամեն ինչ անում է, որ նա իրականությունը չիմանա։ Մի կողմից դատախազության աշխատակիցները, մյուս կողմից հարսնացուի ընտանիքը նրան ուշի ուշով հետևում են, ու նա հայտնվում է անընդհատ սրվող, զավեշտալի ու երբեմն վտանգավոր իրավիճակներում, որոնք պահանջում են հնարամտություն ու արագ լուծումներ։ Սա ռոմանտիկ կինոկատակերգություն է, լի զավեշտալի իրավիճակներով ու հետաքրքիր լուծումներով։ Արմեն ջան, քուրտա? Չէ, հա, չէ։ Ալեքսի առաջի կինն է, Եվան։ Էվան։ Ոնց առաջի կինը։ Հա, կինն է Ալեքսի։ Ալեքսի։ Մեր Ալեքսի։ Օրինական կինը։ Ահա, խնդրեմ։ Գլխավոր հերոսներն են սիրված ու ճանաչված դերասաններ Վաչե Ամարյանը, Աննա Մանուչարյանը, Ալեքսանդր Խաչատրյանը, Լիլիթ Միհրանյանը, Գևորգ Վարդանյանը, Նարեկ Մելիքյանը, Իվան Մովսիսյանը, Չուկոն, Գայանե Վարդանյանը, Էմա Շաբոյանը, Նուշիկ Մարգարյանը, Նատալի Դավթյանը, Արսեն Պետրոսյանը, պրոդյուսերն ու սցենարի հեղինակն Անուշ Պետրոսյանն է, ռեժիսորն Արտյոմ Հարությունյանը, օպերատորն Արթուր Սեթյանը, հնչյունային ռեժիսորն Արթուր Գևորգյանն է, Ալեքս Պետրոսյանը, գրիմյորն Էլեն Թումասյանը։ Վերջին վկան փետրվարի 2-ից Armflix կինոհարթակում։ Բաժանորդագրվեք եւ դիտեք զվարճալի ու սուր հումորով հագեցած Վերջին վկան ռոմանտիկ կինոկատակերգությունը։ Alex Aramia, 42 years old. Suspect is wanted for financial fraud, namely laundering large amounts of cash. Ալեքս, խնդրում եմ քեզ, եթե ինչ-որ մի բան կա, ինձ ասա։ Դու գիտես, որ ես չեմ սիրում սյուրպրիզներ։ Ինչ պետք է։ Ես Ալեքսի կինն եմ, Ժնը։ Անդրեաս է սաղ չկվա։ Սուս, բայց հալալ է քեզ, հա։ Մարդ սաղ կյանք մի կնիկ չի կարում ունենա, դու կես ժամում 2 հատ հասցրիր։ Նայի մեզ նորեն չեն դիմավորում, իմանում ես էլ չեն դիմավորում, որտեղ մեզ չեն սպասում։ Տնամի ջան, ես ինչ ես մեզ կով կաղնել։ Ես մեկ իշ նեղացած եմ։ Ռոմինա! 250,000 250,000 դոլար։ Ու դառնում եմ քուրդ։ Ոնց է։ Բայց կարա՞ք բացատրես, ոնց է եղել, որ ես առաջի գիշերը իմ զոքանչից հետ եմ խմել։ Արա հո դու ապուշ չես։ Ես ոնց իմ այդ մարդկան բացատրեմ, որ այս ամեն ինչը մեծ սուտ է եղել։ Մեր ամուսնությունը դեռ նոր ասես։ Եթե ստեկան մեկը, որ խապում է, այդ տղետա։
Սիրելի նորապսակներ, կարող ենք սկսել։ Եվ վաղը շրջաններում սպասվում են տեղումներ, նախալեռնային եւ հովտային շրջաններում ձնախառն անձրևի եւ անձրևի, լեռնային շրջաններում ձյան տեսքով։ Օդի ջերմաստիճանը ցերեկային ժամերին աստիճանաբար կբարձրանա եւս 2-ից 4 նիշ, իսկ փետրվարի 4-ից 5-ը կնվազի 5-ից 7 աստիճան։ Այսքանը դուք դիտում եք Update լրատվականը, հաջողություն։